Բարձեց։ Պաստինֆո եթերում շանոկում ենք հետևել միջազգային իրադրությունը։ Հստեուցապես մեր տարածաշրջանում դեպքերն այնպեսի արագացում են զարգանում, որ շատ ժամանակ չենք այլ կարողանում հետևել եւ հասցնել դեպքերի զարգացմանը։ Մի քանի օր առաջ արդեն Երուսաղեմում հանքարտակի սկսվեցին բախումներ արաբների եւ հрьяաների միջեվ, որի արդյունքում եղան զոհեր եւ ահա այս ժամանակ բավականին հանքարտակի բոլորի համար տեղ ունենում ահաբեկչություն Թեհրանում ադրբեջանական դեսպանատանը համենդեմս ադրբեջանն նյայավորակով որպես ահաբեկչություն իրանցիները չեն շտապում այն որակ որակել որպես ահաբեկչություն այլ հղում են անում ուրեմն մեղադրանին եւ նշում որ դեպքը տեղյուն է անձնական պատճառներով եւ այդ ահաբեկչության մասին խոստինել չի կարող հատկանշական է որ սպանություն կատարող անձը ազգությամբ եւս ադրբեջանցի է եւ այս ամենից հետո հանկարծակի ադրբեջանը հայտարարում են որ իր դեսպանատունը էվակուացնում է, է բաքվո աստեացություն որովից է նախադրանք չի կար դեսպանատան էվակուացիայի համար որով հետո միակ մեղադրյալով կատարել էր սպանությունը աշատ արագ բացահայտվեց եւ վրանսազերծվեց թերանի ոստիկանության կոգմիտ եւ որովից այլ ուրեմն որով որով ահաբեկչական կամ այլ արարքներ դեսպանատնականությամբ տեղի չունեցան եւ շատ ժարմանալի էր եւ շատ փորձագետների համարել էր ժարմանալի թե ինչու այդքան արագությամբ Ադրբեջանը սկսեց դուրս բերել իր ուրեմն դեսպանատունը Թեհրանից եւ հայտարարեց դրա մասին սակայն ի վերջո դա ուներ խորը գնացող առմատներ որովհետեւ մեկ օր անց Հանքարցակի ուրեմն Թեհրանը մասնավորապես և Իրանի այլ քաղաքները հիմնականում իհարկե Սպահան քաղաքը հարցակման ենթարկվեցին անօթաճու հարվածային թրջող սարկերի կոմիտե, այլ հարցը որ այդ թրջող սարկերը ըստերության չեն ասել իրենց նպատակին համանդեմըս Իրանի պաշտոնական հայտարարությունը այդ մասին այն է որ այն վնասը որ հասցվել է այդ անօթաճու թրջող սարկերի կոմիտե յեղել է շատ նվազագույն եւ այն ձեռնարկությունները որոնց հասցվել է այդ հարվածը շարունակում են իրենց աշխատանքը սակայն դրանից որ առաջ Իրանում տեղի ունեցել երկրաշարժ, որը բավականին լուրջ ավերածություններ էր պատճառն եւ Իրանում արդեն սկսում են այս երկրաշարժը կապել նրան հաջորդած անօթաչու դրճոչ սարքերի հարցակմանեն։ Մենք հիշեցնենք, որ մոտ 2 տարի առաջ իսրայելի առանձին պաշտոնյաներ էսպես բավականին բարձր դրամատիկությամբ հայտարարել էին, որ Իսրայելը կարողանում է մոտ 80% չափ գերտությամբ կանխագուշակել երկրաշարժը եւ իրանցիների մկած զեորված կարծիք, որ եթե նրանք կարողանում են կանխորոշել 80% չաշգրծում երկրաշարժը, ապա նրանք կարող են նաև ըը պատճառ հանդիտանալ կամ միջոցներ ստեղծել, որպեսզի այս երկրաշարժը ծեղի ունենա ամենայն դեպքում նման պատահականություններ չեն լինում, որ այդ երկրաշարժի այս դիշերը Իրանը դե նարկված անոթաչո թրջող սարկերի հարձակման շատերը ստապեցին մեղադրել միաթեր նանգներին բայց միաթեր նանգները իր հերթին հայտարարում են որ ինքը որովից է կապչուն այդ գործողության հետ որոշ իրանցի փորձագետներ այդ ահաբեկչական ակտի թելերն տանում են դեպի հարևան Ադրբեջան նշելով որ կասկածներ կան որ Ադրբեջանի տարածքից են այդ անոթաչո թրջող սարկերը մտել Իրանի օթային տարածք իհարկե շրջանառվում է նաև տեղական մանը հաբերչական կազմագերպությունների կողմից նման գործողության իրականացումը ինչև է տարածաշրջանը խառնվել է իրar եւ երեք արդեն Սիրիայի եւ Իրաքի սահմանին հարցակման է ընթարկում իստամի պահապանների կորպոսի ավտոշարասյունը նա եւ անհայտ այսպես ցակպամ իկնատիրների կողմից բնական է որ տարածաշրջանում անհայտ ցակպամ իկնատիրներ որոնք շահագրգռված են հարվածելու եւ կարողային հարվածելիս այստամբ պապաների կորպոսի որ ավտոշարասյանը դա Իսրայելն է որովհետեւ այլ պետություն ըստեղության չունի նման տեխնիկական միջոցներ եւ նման ուրեմն ավիացիան այդ գործողությունը իրականացնելու համար եւ այս շրջանում բավականին այսպես եւս զուգադիպած կերպով տարածաշրջան ժամանում մեծ միացյալ նահանգների PD դեպարտամենտի ղեկավար Бլինկենը եւ ժամանում է Թելավիվ, եւ նույն ժամանակահատվածում տարածաշրջանը ժամանում է Եգիպտոսի նախագահ, որ ժամանակ սկզզում Ադրբեջան հետ եղավ Հայաստանում, եւ Իրանում շատերը սկսեցին այս այծը եւս կապել հետագա մտերի ունեցած հարցակման հետ։ Զարմանալի է, բայց Եգիպտոսը ինքը լինելով երկիր, որը ընթարկվել ժամանակին այն լուրջ փորձությունների, ուրեմն իր վրա կ ով արաբական գառնան հետևանքները կանգնածինելով պետականության կորստի առաջ եւ միան գեներալ ասիսի շնորհիվ կարողացավ հետ բերել ըստեղության իշխանությունը իշխանությունից հեռացնելով մոհամեդական յեղբայներին որոնք հեշտությամբ իշխանության այն եկել գունավոր հեղափոխության արդյունքում շատ լավ պետք է հասկանան որ այն խաղերը որոնք տեղ էին ունենում տարածաշրջանում այդ աշխարհակաղակական խաղերը Եգիպտոսը երևի թե պետք չէր որ միջամտեր այս գործընթացներին որովհետև ինքը եւս կարող է սրան հետո կողննալ լրջագույն անվտանգային խնդիրներ Բանն այն է որ Իրանը արդեն անթակույտ սկսում է քայլեր ձեռնարկել Պաղեստինի ժողովրդի կոգմից իրականացվող գործողությունները պաշտպանելու ուղղությամբ նկատենք որտեղ կար ժամանակ Իրանը լուրեր եւ գրեթե չեր խառնվում Պաղեստինում տեղի ունեցող գործընթացներին։ Ինչպես ասումներ իր պատճառները 2011 թվականի արաբական գարնան ընթացքում ուրեմն արևմուտքը կարողացավ Պաղեստինյան Համաս խմբավորման ղեկավարությանը համոզել, որ Իրանի փոխարեն Համասին կարող է զենք մատակարարել նայቭ Եգիպտոսը եւ պայ, սա եղավ պայման, որ Իրանի եւ նրա դաշնակից Սիրիայի նկատմամբ տեղի ունեցած այս ուրեմն գործողություններին, արաբական գառնան գործողություններին Համասը չի մասնակցեց։ Սա առաջ է գերեց բավականին սառնություն Իրանի եւ Համասի ղեկավարության միջեւ եւ ահա երեք ուրեմն Իրանի արտաքին գործերի նախարար Աբդոլահյանը հանդես է գալիս հայտարարությամբ, որ աջակցում է Պաղեստինյան ժողովրդի ազատագրական պայքարը եւ հույս է հայտնում, որ շատ ճուտով Պաղեստինցիները ազատագրելու են Երուսաղեմը, բացի այդ հայտարարում է, որ հราวիրել է Համասի քաղբյուրոյի ղեկավարին, այցելել Թերա Հա աննա խադեբ երևույթ է վերջին ն 1 տասնյակի համար սա նշանակում է որ տարածաշրջանը գնալով ավելի է լարվելու եւ եթե Համասի հետ Իրանը սկսում է վերականգնել կապերը եւ համագործակցությունը սկսում է զարգացնել մյուս կողմից էլ մենք տեսնում ենք որ Հեզbollah-ն է բավականին ակտիվանում եւ Հեզbollah-ի մարտիկները անդամները ամեն օր լուրջ ռազմական պատրաստություն են աստնում Սիրիայում կրվելով եւ ուրեմն միջազգային այլ Ահաբեյի ների եւ այն ուժերի դեմ, որոնք մտել են Սիրիա, ոչ Սիրիայի կառավարության հրավերով, ինչպես ընդունված է ասել, ապա ականհայտ է դառնում, որ տարածաշրջանում Իրանը ձերքեբերում 2000 պրոքսի իդեմս Հեզբոլա եւ Համասի եւ այս առումով Իսրայելի համար բավականին դժվարը լինելու գլուխանալ եւ պայքարել այս երկու ռազմականացված խոշոր խմբավորումների դեմ, որոնք ըստ էության արդեն վաղուց դաթարել են լինել միայն զինված ուժեր, այլ ուրեմն ձերք են բերել նաեւ քաղաքական կոմպո նd եւ բավականին լուրջ ուժ ներկայումս հանդիպում merzavor արևելքում ինչպես կազմակերպեն իրադարությունները այս ուղությամ մենք դեռ կտեսնենք իրանի թեման այս շփատ չի դա տարի ձեւ կարծում ենք չի էլ դա դաթարելու իճնել միջազգային մամուլի այջերից միևնույն ժամանակ Երուսաղեմում բացի Պաղեստինցիների եւ արաբների միջեւ ուրեմն հրեաների միջեւ բախումներից տեղի ունեցավ նաեւ բախում հայերի եւ հրեաների միջեւ երեք մի խումբ հրեաներ ռադիկալ դրամա դրված հարցակում են գործել հայոց թեմի եկեղեցիներից մեկի վրա փորձելով տանեկից Պոկել, ուրեմն, խաչը եւ պոկել նաեւ հայոց յերագույնը, սա առաջ է բերել դիմադրության տեղի հայամանկ եւ հայ յերիտասարների կողմից, նրանք հрьяները բավականին լուրջ դիմադրության են արժանացել եւ ժամանակ ոստիկանությանը տեղի կացրել են, թե իբր հայերն են հարցակում գործել իրենց վրա։ Հայ յերիտասարներից մեկին դեղափոխում են ոստիկանություն, սակայն, ուրեմն, հայոց տեմի ջանկերով երիտասարդը ազատի արצאկում եւ ուրեմն ըստիկանությունը սահմանափակում է միայն տնային կալանքով այսօր արդեն հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ դատապարտեց այս ամենը նշելով որ իրենց աշխատրության կենտրոնում են բաում եւ հետեւելու են թե ինչպես են ուրեմն զարգանում իրադարձությունները այս ուղությամբ։ Բավականին հետաքրքիր է որ Իրանի թեման սկսեցին շարգել նաև այլ երկրներ եւս, մասնավորապես բավականին հետաքրքիր հայտարարություն արել է Ուկրաինայի, ուրեմն, նախագահի Գրասենյակը եւ նշելով որ նաեւ հաստատելով որ Ուկրաինան էլ ուրեմն մասնակցել Իրանի դեմ տեղի ունացած այս ուրեմն գործողություններին։ Հետաքրքիր հայտարարությունը սա անկասկած ունենալու է իր հետևանքները, որովհետեւ Ուկրաինան նաև վտանգված է դառնալու թիրախ իրանական կողմի համար ինչ այժմ իրանական անոթաչունները որոնք կրվում են և որնուք օկտա գործումն ռուսական կողմից Ուկրաինայում ու Իրանին Ուկրաինան մեղադրում էր միջնորդավորված կերպով այս հակամարտությանը մասնակցելու մեջ սակայն հիմա արդեն երբ որ Ուկրաինան ինքը ընդնանում է հաստատում է այն լուրը որ Ուկրաինան էլ է եւս անմասն չի մնացել այս Իրանի դեմ կատարված գործողությանն եւ այս ահաբեկչական գործողություններին ապա բնական է որ Ուկրաինան պետք է պատրաստ լինի որ նոմանատի բարձական դինելույնը եւ այն Իրանի կողմից եւ հավանականին կոշտ արձագանքի դինելու ը ուրեմն Իրանի կողմից ինչևէ իրանական այս թեման բավականին հետաքրքիր եւ կարծում եմ սրան մենք դեռևս անդրադառնալու ենք որովհետեւ եթե մոտ ժամանակներում ղերտերություններին այնուամենայնիվ չհաջողվի մի կողմ դնել իրենց տարաձայնությունները նստել բանակցությունների սեղանի շուրջ առ գլխով եւ կողնցնել այս գործընթացը ապա աշխարհը կողնած է երրորդ աշխարհամարտի շեմին որովհետեւ Իրանը ըստ էության այն երկրներից է որ հարվածելու ըստ էութիա պատճառեն դառնում մերձավոր արաբերկում շատ մեծ պատերազմի որովհետև Իրանն այսօր ունի բավականին լուրջ ռեսուրսներ եւ բավականին լուրջ ազդեցություն մերձավոր արաբերկում մենք խոսեցինք Հեզբոլայի եւ Համասի մասին չի մොරանանք Պաղեստինյան այլ կազմակերպությունների մասին եւս որոնք տեսնելով իրավիճակը ինչպես է զարգանում անկասկած բռնելու այն պրոիրանական կողմը եւ նաեւ իրենք են սկսելու մասնակցել այդ հակայսրայելական գործողություններին մենք չի մොරանանք եմենում հուսիտներին որոնք այս պայն կարծես թե մի փոքր պասիվացրել են իրենց գործողությունները բայց դա չի նշանակում որ լինելով իրանական նախագիծ եւ լինելով պրոքսի իրանի հրահանգով չեն սկսելու իրենց գործողությունները Սաուդիա Արաբիայի եւ արաբական այսպես դաշինքի դեմ որոնց մեջ մտնում են նաեւ արաբական միացյալ էմիրությունները ծովի երկրները ինչեւ է կանգնած են բավականին լուրջ մարտահրավերների առաջ եւ ըստ էության այս դեպքերի զարգացումը ծումը ցույց կտա թե ու՞ր է գնում աշխարը եւ կարողանու՞մ է արդյոք աշխարը հետ դառնալ երրորդ աշխարამართի անդունդից այսօր այս քաններ ինչպես կդասավորեն իրադարձությունները մենք կտեսնենք առաջիկայում շնորհակալություն կհանդիպենք եթերում